Էրեբունի բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքը հագեցած է գերժամանակակից սարքավորումներով, որոնք մասնագետներին թույլ են տալիս իրականացնել ամենատարբեր բարդության վիրահատություններ, հիվանդներին երկրորդ կյանք պարգևելով։ Վիրահատությունների ճնշող մեծամասնությունն իրականացվում է լապարասկոպիկ եղանակով, ինչը զգալիորեն լավացնում է վիրահատական արդյունքն ու գրեթե բացառում վերականգնողական շրջանի բարդությունները։ Մեր վիրահատությունները, ի տարբերություն եվրոպական երկրներում կատարվող վիրահատությունների, ունեն յուրահատկություններ, քանի որ կարող եմ ասել, որ դրանք բավականին բարդ են։ Ինչի են բարդ, քանի որ հիվանդները դիմում են մեզ, երբ կան արդեն արտահայտված գանգատներ, ինչպես մենք ասում ենք, դանակը հասել է ոսկրին, եւ միայն այդ դեպքում կարելի է դիմել բժշկի։ Դիմեք ժամանակին, կարողանանք բուժել հիվանդությունը եւ դրանով իսկ հաճույք ստանալ, բայց ոչ թե իսկապես մեր քրտինքի, տանջանքի եւ դժվարությունների միջով, այլ մեր իմացած գործողությունների եւ հանգիստ վիրահատական պայմաններում։